Երևանի պետական համալսարանի ռեկտոր Հովհաննես Հովհաննեսյանի Լոս Անջելես կատարած վերջին այցի ընթացքում ամերիկյան կրթական հաստատությունների հետ համագործակցության նոր ծրագրեր են քննարկվել։ Հայկական կողմը Կալիֆոռնիայի պետական և մասնավոր լավագույն համալսարանների և կրթական այլ հաստատությունների հետ համագործակցություն հաստատելու գործնական ուղղություններ է մշակում, հիմքում ունենալով ամերիկյան կրթական հաստատությունների հայագիտական կենտրոնների հետ սերտ կապերի հաստատումը։ Նորթրիջում Կալիֆոռնիայի պետական համալսարանի հայկական ուսումնասիրությունների կենտրոնի ղեկավար Վահրամ Շեմասյանը համագործակցության ընդլայնման մեծ հեռանկարներ է տեսնում։ Երևանի պետական համալսարանն է դուրս ամենամեծ թիվով հայ ուսումնություն ունեցող համալսարանն է։ Մեծ է բանը, կարողականությունը, պոտենշիալը այս համալսարանին։ Կալիֆոռնիայի պետական համալսարանի Նորթրիջի մասնաճյուղում սովորում է ավելի քան 3000 հայ ուսանող, ինչը լրացուցիչ գործոն կարող է ծառայել սերտ գործակցություն ծավալելու համար։ Դոկտոր Վահրամ Շեմասյանի համոզմամբ երկուստեք փորձի փոխանակում կարող է իրականացվել նաև Հայաստանում տրամադրվող կրթական տարբեր աստիճանները ամերիկյան կրթական աստիճաններին համապատասխանեցնելու առումով։ Կալիֆոռնիայի պետական համալսարանի Նորթրիջի մասնաճյուղի ռեկտոր Էրիկա Բեքը ընդունել է ռեկտոր Հովհաննեսյանի առաջարկը աշնանը այցելել Հայաստան, տեղում Երևանի պետական համալսարանի հնարավորություններին ծանոթանալու և համագործակցության հետագա ձևաչափը հստակեցնելու համար։ Համագործակցության նոր ուղիներ է մշակվել նաև Գլենդելի հանրային քոլեջի հետ։ Քոլեջում սովորում է 4600 հայ ուսանող, ինչը քոլեջի ղեկավարության համար ևս մեկ խթան է Երևանի պետական համալսարանի հետ գործակցելու կամուրջներ ստեղծելու համար։ Այդի ընթացքում պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ ամռանը արդեն Գլենդելի հանրային քոլեջի ուսանողները հնարավորություն կունենան մեկ սեմեստր ուսումն անցկացնել Երևանի պետական համալսարանում։ Համագործակցությունը կանոնավոր հիմքերի վրա դնելու համար կողմերը պայմանավորվել են հաջորդ հանդիպմանը ստորագրել համագործակցության հուշագիր, նախապես համաձայնեցնելով փաստաթղթի նախագիծը և հստակեցնելով փոխադարձ հետաքրքրության ոլորտները։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։